Ղարաբաղության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ինչպես տեղյակ եք, Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի պայմաններում Լեռնային Ղարաբաղի ժողովրդին աջակցության կառավարման աշխատանքային խմբի որոշմամբ, խումբը գործում է, ստեղծվել էին որոշմամբ փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ 3361 տոննա հումանիտար օգնություն է ուղարկվել Լեռնային Ղարաբաղ 19 բեռնատար ավտոմեքենաներով։ Հումանիտար օգնությունը Երեքասելեսյունիքի մարզի Կորնիձորի հատված, Լաչինի միջանցքի մուտքի հատված։ Մենք խնդրել ենք, որպեսզի Լեռնային Ղարաբաղում տեղակայված Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի ներկայացուցիչները ընդունեն բեռը և տեղափոխեն Լեռնային Ղարաբաղ, որտեղ Լաչինի միջանցքի շուրջ 8 ամիս ապօրինի արգելափակված լինելու հետևանքով հումանիտար ճգնաժամ է հաստատված։ Ադրբեջանը, սակայն, խոչընդոտում է հումանիտար բեռների մուտքը Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ։ Այս գործելակերպը անհասկանալի է և անընդունելի։ Լաչինի միջանցքը ապօրինի արգելափակելու Ադրբեջանի պատճառաբանությունն այն էր, թե իբր Հայաստանը միջանցքն օգտագործվում է ռազմական նպատակներով։ Սա իհարկե անհեթեթ պնդում է, բայց այդ պնդումն օգտագործվում էր որպես պատրվակ Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման համար։ 3 Լեռնային Ղարաբաղ ուղարկված 19 բեռնատարների պարունակությունը հետևյալն է. Ալյուր 100 տոննա, մակարոնեղեն 80 տոննա, շաքարավազ 60 տոննա, բուսական յուղ 40 տոննա, կաթի փոշի 40 տոննա, աղ 20 տոննա, մանկական կեր 12 տոննա, դեղորայք 9 տոննա, ընդհանուր առմամբ, ինչպես արդեն նշեցի, 361 տոննա։ Երևանից շարժվելուց առաջ Հայաստանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագետները հրավիրվել և ծանոթացել են Շահումյանի հրապարակում կայանված այդ բեռնատարների վերահիշատակված պարունակությանը։ Ինչու ուրեմն Ադրբեջանը թույլ չի տալիս այդ բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Միթե ոչ այն պատճառով, որ Ադրբեջանի իրական նպատակը Լեռնային Ղարաբաղի ժողովրդին սովի մատնելն է ցեղասպանության ենթարկելը։ Անկախ մեր գնահատականներից, սակայն, մենք սպասում ենք Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի Լեռնային Ղարաբաղում տեղակայված պաշտոնական Բաքվի դրական արձագանքին, որովհետև հումանիտար բեռի մուտքը թույլ չտալը ընդամենը կհաստատի Լեռնային Ղարաբաղում ցեղասպանություն իրականացնելու Բաքվի մտադրության մասին մտավախությունները։ Լաչինի միջանցքի մուտքի մոտ սպասող հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ ընդհակառակը կնպաստի տարածաշրջանում խաղաղության հաստատելու ջանքերին, դրական քայլ կլինի վստահության մթնոլորտի հաստատման ճանապարհին։ Շնորհակալություն, այսքանը որպես այսօր այսքանով կանդրադառնանք Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակման հետևանքով առաջացած հումանիտար ճգնաժամին, այժմ առաջարկում եմ հաստատել կառավարության նիստի օրակարգը։ Օրակարգի նախագծի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկա, նստայդեմ օրակարգը դրվում, նախագիծը օրակարգի դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթը